Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Անկամ մեր հարևան երկրում, հա, ճակերտները վերականացնել հարևան երկրում, Ադրբեջանում հարցումները իրականացնել բավականին բարդ է եւ կապածը շատ խիստ ժամանակապակումներ է, այսինքն դու որոշակի շրջանում պետք է իրականացնես հարցում, դու պետք է դեակ պայես պետական մարմիններին, դու այդ շրջանի ղեկավարության ես պետք է դեակ պայես, եթե գյուղական համայնքը իրանք նաև պետք է ներկայացնեն գյուղական համայնքի ղեկավարին, հա, գրավոր, նամանալի թե սոցիալական խնդիրների վերաբերյալը, մենք ասում ենք ինստրուկտաժ, հա, հստակ կարգավորվում է, թե ով ինչ պետք է պատասխանի, ոնց պետք է պատասխանի։ Մենք Հայաստանում, կարող եմ հստակ ասել, այդպիսի խնդիր ընդհանրապես չունենք, օրենք դրական գոնե։ Իսկ փաստորեն Ադրբեջանում այդ օրենքով ամրագրված։ Հա, չեմ կարող օրենքով, թե ուղղակի այդպես է իրականացում, բայց հստակ մի քանի կազմակերպությունից այդ ազդակները ես լսել եմ, որ այնտեղ շատ դժվար է աշխատել, որովհետև A, շատ կան շատ խոչընդոտներ, B, ստացված ինֆորմացիան իրանք ապրիորի գիտեն, որ շեղված է, որովհետև այնտեղ շատ քիչ վերահսկվում է եւ վերահսկվում է ոչ թե այն թե ով է հարցում անում, այլ նաև թե ինչ են պատասխանում եւ հրահանգավորվում է նամանավան սոցիալ-տնտեսական հարցումների կապված, հրահանգավորվում է, որ միշտ բոլորը պետք է գոհ լինեն եւ իշխանությունից եւ սոցիալ-տնտեսական իրավիճակից, այդ առումով մեր խոշոր հետազոտական կազմակերպությունները մենք աշխատում ենք միշտ մեզ այսպես ականջին ասում են, որ հա այդպես ենք տվյալներ ստացել, բայց գիտենք բոլորս, որ այդպես է իրականացում այդ ծրագիրը։ Աֆղանստանում կինը միայն պետք է հարցում անի կնոջը, հա, տղամարդը տղամարդն է, այսինքն հնարավոր չի, եւ որպեսի էֆեկտիվ լինի հարցումը, հետազոտական կազմակերպությունը ուղարկում է կին եւ տղամարդ իրար հետ ազույկով, բայց կա այնտեղ որոշակի կրոնական սահմանափակում եւս, որ փողոցում կինը եւ տղամարդը կարող են մանգալ իրար հետ այն դեպքում, երբ իրանք ամուսիններ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։